Մյուս հարցը նավթամթերքների հետ կապված խնդիրներ, չէ՞, դուք ասացիք։ Իհարկե մի քիչ կարծես թե վիճակը փորձում է առողջանալ, բայց բոլոր դեպքերում մենք միանգամից դա նկատեցինք մեր արտանողների վրա։ Հենց ռուսական ռուբլին արժե զրկվեց, միանգամից մեր արտանողները, որոնք Ռուսաստանում արդեն ունեին գումարներ ստանալու կամ արտանում են, միանգամից հայտնվեցին որոշակի ֆորս մաժորային վիճակի մեջ։ Գտին անհանգստանալ, գումարների արդեն էլի արագ չվճարվելու խնդիրներ առաջացան, նորից էլի նույն պատմությունները սկսվեցին, ինչ որ մենք ունեինք 14 թվականից հետո 15 թվականին, հիշում եք ռուսական էլի տնտեսության այդ կոլապսը։ Այս իրավիճակը դեռ չի շտկվել, այսինքն կոնկրետ նավթի էժանանալը Հայաստանի համար կարող է նավթամթերքների որոշակի էժանեցմամբ բերի, բայց ավելի վտանգավոր է մեր համար դրա ազդեցությունը ռուբլու վրա, եւ դրանք համարժեք չեն։ Ինչքան էլ այստեղ նավթը էժանանա, մենք չենք կարող ասել, որ դա ավելի լավ է, քան թե արտանողների տուժելը, որտեղ Ռուսաստանը Հայաստանի համար համարյա թե առաջին գործընկերն է, արտանման մեջ միարժեքորեն առաջին գործընկեր պետությունն է, հետեւաբար մենք պիտի հաշվառնենք, որ եթե այդ պրոցեսը երկարի, դա որոշակիորեն կարող է ազդել արտանման ծավալների վրա կամ էլի տնտեսական առումով խնդիր առաջացնի, որտեվ չվճարվեն գումարները, ուշանան կամ ուղղակի կամ արժե զրկված, ասենք ռուբլով գործակների բանը կփոխվի դինամիկան։ Հետևաբար եթե դրանք տևեն էլի ամիսներ, ինչպես անցած անգամ էր, հիշում եք այնտեղ այն անցած անգամ մինչև 6 ամիս, 7 ամիս համարյա մենք չենք կարողանում շտկել վիճակը, բայց ես հուսով եմ, որ այստեղ մի քիչ կարծես թե արագ կարող է տեղունալ առողջացումը։ Եթե դա տևի մինչև մի ամիս, կարծում եմ շատ մեծ բան չի ունենա, էական ազդեցությունը քիչ կլինի, փոքր ցուցանիշ կլինի։ Իսկ Հայաստանի վրա բացի արտանանողների ձեռքիչոր ազդեցություններ կան, օրինակ փոխարժեքի հետ կապված վիճակը կարող է։ Ինչի հետ կապած։ Փոխարժեքի մի քիչ աճեց, բայց կարծում եմ, որ կենտրոնական բանկը կհետևի, որտեղ կենտրոնական բանկը շատ լավ կարողանում է կարգավորել կարծես թե այդ մասով, այն առումով, որ տնտեսության համար դա շատ կրիտիկական կլինի, որտեղ եթե մենք հիմա թույլ տանք, որ մեր մոտ արժե զրկվի դրամը, դոլարը կամ եվրոն արժևորվեն, ապա դա էականորեն նաև կրկնակի անգամ նորից կազդի մատակարարման ռեժիմի վրա։ Մենք ունենանք թանգացումների խնդիր, մանավանդ ձեր ասած խուճապի դեպքում, եթե ապրանքները ասենց արհեստականորեն սպառվում են, թե կուստաներում կան, բայց նորից պիտի ապրանքներ բերի ու մեկ էլ գումարներ են պետք բերելու համար, այդ գումարները, ասենք եվրո դոլարը արդեն թանգնով պետք է ձեռք բերեն ու կստացվի, որ մենք մատակարարման ռեժիմների լուրջ դիսբալանս կառաջացնենք, դիսբալանս։ Բայց կարծում եմ, որ կենտրոնական բանկը կփորձի դա հասկանալով զսպել, պահել, նաև ներսի ընդհանուր խաղաղությունը պահպանելու համար մենք փորձի պայլ, բայց այստեղ որոշակի կարծում եմ կենտրոնական բանկը անելիք ունի այլ առումով։ Տեսեք, հիմա եթե ռուբլու հետ կապված պատմությունը շարունակվի, ռուբլին որպես նույնպես արտաժույթ ինքը որոշակի բալանսավորում էր դոլարը և եվրոն։ Հիմա եթե նա այդ բալանսավորման ռեժիմի հատկությունները կորցնի, այսպես ասած, բերը ընկնում է ծանրաբեռնության դոլար եվրո կողմի վրա, այստեղ էլ կարող է տնտեսական որոշակի վերադասարաններ կատարվել մատակարարման արտանման ռեժիմների մեջ։ Ռիսկային գոտում ենք, ռիսկային գոտում ենք բոլոր դեպքերում, չէ, դրան չէ, բայց ռիսկային գոտու ունենք դեռ։ Կարծում եմ, որ ռեֆերենդումի առումով էլ պետք է զգուշ լինել, որտեղ զանգվածային հավաքները, շարժումները ռիսկային են, եթե դեպքերը ավելանան դառնալու, դրա համար այդ առումով էլ կարծում եմ, որ պետք է ճիշտ լուծումներ տրվեն հանրաքվեի առումով, պետք է հանրաքվեի հետ կապված այս խնդիրը շարունակել, թե ոչ, լինելով անկախ մարդ, ես համարձակվում եմ դա ասել, կարող է դուր են գալիս, կարող է դուր չի գալիս իմ հայտարարությունը, բայց կարծում եմ, հանրաքվեի հարցում պետք է շատ բացախնդիր հաշվարկներ նորից կատարել, որտեղ ինքը կորոնավիրուսի քանակների ավելացման դեպքում ինքը կարող է ուղղակի էպիդեմիայի բան դառնալ, համաճարակի բան դառնալ պատճառ, որովհետև այդ օրը, եթե մենք հաշվենք 36 միլիոն պոտենցիալ ընտրող, մոտ 2500 ընտրատեղամաս, ամեն մեկում 1000 մարդ պետք է մտնի դուրս գա օրը միջին հաշվով, մեկ օրվա ընթացքում, եթե նույնիսկ 1 միլիոն մարդ էլ գնա, մի քանի 100 մարդու մտնել դուրս գալը, այդքան բաների ձեռք տալը, շփվելը, տրանսպորտը, հանդիպելը, բարևելը,
գործիքներին ձեռք տալը եւ այլ եւ այդ մարդիկ, որ նստելու են տեղամասերում, դա ռիսկային է, կարծում եմ պետք է հանրակրթվեի մասը շատ ուրախ դիր նորից ուսումնասիրել, քանի ուշ չի։